Baylույս մեր շատ սիրելի հեռուստատեսողներին, ցավոք սրտի պետք է նշեմ, որ սա մեր վերջին եթերաժամն է այս եթերաշրջանի, բայց ցույց ունենք, որ մեր հանդիպումը նույնիսկ կայանա, մենք ձեզ անկեղծորեն ասում ենք, որ շատ կարոտ ենք, չգիտեմ դուք ոնց, բայց մենք հաստատ ձեզ շատ կարոտ ենք, Baylույս եւ բարի ամառային առավոտ բոլորիս. Կարծում եմ նրանք մեզ նույնպես կկարոտեն Էդգար, բարելի սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, Ֆորտունա մարզայինի եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով կաշխատեն Էդգար և Արփինեն, փորձելով ձեր օրը դարձնել ինչ-որ չափով հետաքրքիր, ամառը արդեն լրիվ իջլիազորությունների մեջ է մտել և մեզ ինչ է մնում, մնում է փոքրի շատ, դե փորձենք կառավարել մեր օրը, փորձենք ինչ-որ չափով հանգստանալ, քանի որ կրկին պետք է վերադառնանք մեր աշխատանքին, նույն ծանրության տակ ընկնենք և կրկին գերհոգնենք և այդ հոգնածությունը փորձենք այս ընթացքում թոթափել մեր ուսերից։ Եվ այսպիսով նրանք, ովքեր որ ունեն հնարավորություն և կարող են իրենց թույլ տալ, որ գնան և հանգստանան ծովափին, այս եթերաժամը ասենք, որ կհետաքրքրի հատկապես ձեզ, քանի որ փորձելու ենք խնդիրներ պարզել, հատկապես այն խնդիրները, թե որ ժամերին պետք է արևայրուք ընդունել, արևայրուքի ճիշտ և սխալ օգտագործումների մասին, ինչ սնունդ պետք է օգտագործենք ամռան ընթացքում, և այսպիսով ինչ ճամպրուկ պետք է մենք դասավորենք գնալ դեպի կոնկրետ ինչ պետք է ճամպրուկի մեջ լինի, այլ ծովափնյա երկրներում մեզ ինչ անհրաժեշտ կլինի։ Այո, եւ թերևս առաջին բաժնում ավելի շատ կխոսենք մաշկի վերաբերյալ, թե ինչ պետք է անել, որպեսզի ամռանը մաշկը ավելի լավ տեսք ունենա։ Այո, ամենաշատը մաշկը վնասում է հենց ամռանը եւ կարիք կա նրան հոգ տանել եւ ասում են, որ մաշկի համար հոգատարությունը համար առաջինը դրսեւում է հենց այն մաքրելու համար եւ ասում են յուրաքանչյուր մաշկի ինդիվիդուալ է եւ պետք է այն մաքրվի իր մաշկին տեսակ հատուկ կերպով եղանակին մաշկի տիպի եւ եղանակին համապատասխանող նյութով առավոտյան պետք է ուղակի լվացվել ջրով քսել խոնավեցնող թեթև քսուկ որի վրա միայն անել հիմնական դիմահարդարանքը եթե 35 նանց կանայք են պետք է նրանք օգտագործեն յուղոտ սնուցող քսուկներ, ապա ավելի երիտասարդներին միայն խոնավեցնող քսուկներ, ամբրանը, սակայն բոլոր տեսակի մաշկերի համար նախատեսված քսուկները պետք է արևապաշտպան ֆիլտրեր ունենան, այսինքն անկախ նրանից ինչպիսի յուղոտ են, թե ոչ, այդ քսուկները պետք է ունենան այդ կարևոր գործոն, նրանք պետք է լինեն արևապաշտպան, այլապես ձեր մաշկը բացի արևայրուքը կարող է վնասվել։ Այո, եւ շատ հեռուստադիտողների մոտ այս պահին կարող է հարց առաջանալ, թե ինչու պետք է հատկապես ամռան, հա, ինչու ձմռան եղանակը ցուրտ է, ավելի շատ է վնասում, ինչու է, որ հատկապես ամռանը պետք է այդ յուղոտ կրեմները, քսուկները օգտագործեն, քանի որ ամռանը մեր օրգանիզմը ջրազրկվում է, համատարած ջրազրկում է տեղի ունենում, մեր մաշկը նույնպես ջրազրկման է ենթարկվում, այդ իսկ պատճառով այդ խոնավեսնող կրեմները, հատկապես 35-ից և ավելի բարձր տարիքային սանդղակներում գտնվող կանանց պետք է անպայման օգտագործեն։ Եվ տղաների իմիջիայլոս մենք առանձին չխոսեցինք տղաների մաշկի հետ կապված, բայց ամեն դեպքում տղամարդիկ նույնպես կարող են օգտագործել քսուկներ, իհարկե ոչ տնական քսուկներ, ուղղակի մաշկը կրկին պաշտպանելու համար, որպեսզի այդ քսուկների մեջ նույնպես այդ արևային ֆիլտրերը լինեն։ Այո։ Իսկ այժմ մի շատ արևային տեսահոլովակ խնդրենք մեր սիրելի ռեժիսորից, որից հետո կվերադառնանք։ Ասում ենք Baylույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, շարունակում ենք ամռան հետ կապված հետաքրքիր նյութերը մատուցել ձեզ, սիրելիներս, հիշեցնենք, որ կարող եք նաև YouTube-յան մեր հարթակում հետևել մեզ, Ֆորտունա Մեկ TV և մեր կայքի էջում www.fortunatv.am։ Եվ այսպիսով այս բաժնում էլ սիրելիներս ձեզ ենք փորձելու ներկայացնենք արևայրուքի հետ կապված նյութեր, թե հատկապես որ ժամերին պետք է և ճիշտ է ընդունել արևայրուքը, և բժիշկները փաստում են, որ 12:00-ից մինչև ժամը 1-ը և 5-ից ասած է, որ կարելի է ծովափում արևայրուք ընդունել, ծովային հանգստի մեկնելուց առաջ ձեռքի տակ պարտադիր պետք է ունենալ արևապաշտպան քսուկներ, իհարկե տարբեր աստիճաններով, տարբեր տոկոսներով նախատեսված, և յուրաքանչյուր մաշկն իրեն հատուկ այդ քսուկը պետք է ունենա, այսինքն եթե մարդու մաշկը յուղոտ է, իսկ մյուսինը ընդհակառակը չոր, նրանք չեն կարող օգտագործել միևնույն արևային քսուկը, և այսպիսով այդ նման քսուկները ցանկալի է օգտագործեն իհարկե բոլոր տիպի մաշկ ունեցողները հնարավոր հետևանքներից խուսափելու համար, իսկ հետևանքները արդեն իսկ պարզ է, թե ինչ են լինում այդ հետևանքները, այնտեղից գալիս են կամ շատ վառված, կամ մաշկային ինչ-որ խնդիրներ ունենալով արդեն իսկ։
Եվ սիրելիներս, հատկապես մասնագետները խորհուրդ են տալիս, երբ որ վերադառնում եք ծովափից, երբ որ գալիս եք կամ ինչ-որ տեղից, արևայրուք ստացած և կարծում եք, որ շատ ավելի վնասված են մաշկը, հաճախ մենք տնական միջոցներ ենք, չէ՞ արդյունքում մած ունենք սում կամ նմանատիպ բաներ, բժիշկները կտրականապես դա արգելում են և խորհուրդ են տալիս դիմել իրենց, ավելի շատ մասնագետները, այս դեպքում գուցե հնչի, որ բժիշկը ասում է արի ինձ մոտ, կանչի կատարել, չէ, հենց մասնագետները խորհուրդ են տալիս, ասում են արևայրուքի դեպքում անպայման պետք է դիմել բժշկի, որովհետև հնարավոր է մաշկը այնպիսի մի վնասված ստացած լինի, որ դրա համար բուժում է պետք և ոչ թե պարզապես մածուն կսել և տնական միջոցներով դեմ առնել, այսպես ասած։ Այո, և եթե հատկապես սպիտակ մաշկ ունեցողների մոտ է այս խնդիրը շատ ի հայտ գալիս, քանի որ մարդ ունենում է սպիտակ մաշկ վարվելու ժամանակ, եթե արևայրուք ընդունելու ժամանակ, այն կարմրում է եւ անգամ դուք ձեզ վրա կարող եք զգալ այդ փաստը, եթե շատ է այդ կարմրացությունը, ուրեմն մաշկը արդեն իսկ ունի խնդիր, այրվել է, չափից դուրս է այրվել եւ պետք է դիմել անպայման բժշկի եւ արևային վաննաներ են այս ժամանակ օգտագործում, ուստի ծովային հանգստի մեկնելուց առաջ պետք է խորհրդակցել բժշկի հետ անպայման, տեղեկանալ խնդրի մասին, հետո նոր միայն մեկնել հանգստի, ինչպես նաև այնտեղ, ուր որ գնում են հանգստի, նախորդ պետք է տվյալ վայրի բնակլիմայական պայմանները նրանք ուսումնասիրեն, քանի որ նաև խայթոցներից կարող են նրանք զերծ մնալ, ինչևիցե այդ իսկ պատճառով պետք է խորհրդակցություն ունենալ բժշկի հետ գնալուց առաջ, ինչպես նաև ուսումնասիրեք տվյալ վայրը, իսկ գալիս էլ արդեն փորձելով վերականգնել հին նախկին ձեր առօրյան, զերծ մնալ բոլոր հիվանդություններից, որպեսզի հանգիստը լիակատար լինի։ Այս բաժնում այսքանն էր, բայց նաև իհարկե ծովափ գնալուց առաջ գեղեցիկ վարսահարդարում է պետք, այո։ Իսկ դրա համար պարտադիր չէ գուցե երբեմն գնալ վարսահարդարման կենտրոններ, հենց ձեր տանը կարող է մեր այս տեսահոլովակը օգնել, որպեսզի կարողանա գեղեցիկ սանրվա ստանալ։ Մնացեք մեզ հետ, քիչ անց կմիանանք։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք մեր ընթացքը և կրկին շարունակում ենք ամառային արձակուրդային թեման և քիչ առաջ եթե խոսում ենք արևայրուքների մասին, այս դեպքում խիստ տապի շոքի ժամանակ սնունդի կարևորության մասին ենք խոսում, այո, սնունդը ինքը շատ կարևոր է, որովհետև բարձր ջերմաստիճանի ժամանակ բաներ կա, որ չպետք է ուտել, բաներ կա, որ խորտ է տրվում ուտել, և հենց այդ մասին ուզում ենք խոսել, զրուցել։ Այո, իհարկե հատկապես ամռանը, Էդգարը ճիշտ նշեց, առավել եւս պետք է հետևենք մենք սննդակարգին եւ այստեղ այնպեսի մի փաստ էր գրած, որ ինձ թվում է շատերս դա նկատած չենք լինի։ Հոգե մասնագետները փաստում են, որ մենք պետք է չսպասենք, մինչեւ որ ծարավենք։ Եթե մարդ ծարավում է, արդեն իսկ դա նշանակում է, որ նա ունի ջրազրկում։ Իր մոտ ջրազրկում է տեղի ունենում, այնպես որ մենք ժամանակ առ ժամանակ պետք է խմենք ջուր։ Դրա կարիքը ունենք թե չունենք, դա մենք ուղղակի զգում ենք, իսկ մեր օրգանիզմը միշտ ունի ջրի կարիքը, հատկապես ամռանը, այնպես որ հարգելիներս պետք է չսպասեք, մինչև որ ծարավում եք, մինչև այդ խմեք ջուրը։ Եվ այսպիսով մենք խորհուրդ ենք տալիս խմել հեղուկ, հեղուկ ասելով նկատի ունեն ջուր եւ թեյ, գազավորված ըմպելիքները, դրանք նույնպես սխալ տարբերակներ են, որ ամռանը խմում են, ուղղակի այդ պահին է, հա, զովացնում մարդը։ Այո, շատ վնասակար է, քանի որ նրա մեջ գունավորում է տեղի ունենում, քիմիան շատ է, այնպես որ ամռանը, այո, ամռանը հատկապես խորհուրդ է տրվում շատ օգտագործել ջուր եւ թեյ։ Թեյն էլ, եթե առանց շաքարի լինի, առավել եւս օգտակար կլինի։ Այո, բարեկամներս, ջուրը շատ-շատ կարևոր է տոտ եղանակին, շոգ եղանակին, բայց նաև այստեղ կա մի գաղտնիք, պետք է լինի սահմանափակում, այո, այս ոլորտի մասնագետները շատ խորհուրդ են տալիս, որպեսի հետևել նաև ջրի քանակին, օրինակ, այն մարդիկ, ովքեր ունեն ճնշման խնդիր, նրանք չպետք է խմեն 1 լիտր ու կեսից ավել։ Իսկ այն մարդիկ, ովքեր ունեն երիկամի խնդիր, նրանք պետք է չգերազանցի նրանց խմած հեղուկը 1 լիտրը, փաստորեն նաև չպետք է գերազանցել, ոչ միայն կարևոր է, նաև չպետք է գերազանցել, ինչպես նաև պետք է նախաճաշել վաղարողության, ցերեկը մինչև 12-ից մինչև 13 ընկած ժամանակը, բաց չթողնել ճաշը, որովհետեւ երեկոյան շատ մեծ ցանկություն չառաջանա ուտելու, այսինքն երեկոյան շատ չի կարելի ուտել, դրա համար ճաշին թեև շատ շոգ լինի, պետք է ուտել 13-ից 17 ընկած ժամանակ կատացում, երբ շատ շոգ է, կարող եք միրգ ուտել, իսկ արդեն երեկոյան օգտագործել կաթնաթթվային սննդամթեր, քարգի նշել, որ ծովային հանգստի եւ առհասարակ ամռանը պետք է հրաժարվել ճարպոտ սննդամթերքից, լոբազգիներով պետք է սնվել ընդեղենով, օգտագործել ձու, կրկին խիստ ուշադրություն դարձնել դրանց ժամկետներին։ Այո, ինչու հատկապես ամռանը, որ շոգ է,
Արագի այդ փչանալու գործընթացը։ Այո, ինչպես որ հատկապես ամբրանն է, որ ճարպոտ ուտելիքը, հա, փորձում են այսպես մի կողմ դնել, ինչքան էլ որ սիրելի ուտեստը, քանի որ թունավորումները շատ են դեղի ունենում ամբրանը, իսկ ինչ վերաբերում է երեկոյան ժամերին քիչ սնվելուն, ավելի առողջ ապրելակերպին է դա տանում, քանի որ այդտեղից նույնպես թունավորումներ են տեղի ունենում, մարդու օրգանիզմը ծանրանում է եւ ինքնագնահատականը ընկնում է, դրաներ միանում է տոթը, շոկ եղանակը, եւ այսպեսով կարծում եմ, բայց տոթը շոկ եղանակը մեզ այդքան էլ չի վերաբերվի, ինչեւիցե այն մարդկանց, ովքեր որքում եկնեն հանգստի, խորհուրդ ենք տալիս հետևել՝ տվյալ մեր նշած խորհուրդներին եւ ձեր հանգիստը ավելի լիակատար եւ հաճելի կլինի։ Իսկ այս բաժնում հարգելիներս տեսնենք, թե ինչ է պատրաստել մեզ համար անին։ Ողջույն։ Ամառն արդեն վաղուց սկսել է, չնայած մենք դա նոր ենք միայն տեսնում, բայց միևնույնն է, որքան էլ որ անձրևային լինի եղանակը, ծովափնյա սեզոնը համարվում է բացված։ Եվ ինչպես զգեստի յուրաքանչյուր բնակավար ոլորտ, ծովափնյա զգեստներն էլ ունեն իրենց համապատասխան նորաձևության միտումները։ Եկեք այսօր միասին ծանոթանանք այս ամռան ամենանորաձև ծովափնյա միտումներին։ Արևային ակնոց, լայնեզեր գլխարկ, արևապաշտպան քսուկ, իհարկե այս ամենը կարևոր է, սակայն ուշադրության կենտրոնում պետք է լինի հենց լողազգեստը։ Իսկ ինչպիսի լողազգեստ ընտրել, որպեսզի ձեր հանգիստը նշանավորվի ոչ միայն լիցքաթափման և թարմության զգացողություններով, այլ նաև ձեզ ուղված հիացական հայացքներով։ Տարվա լավագույն տրենդը, որքան էլ որ զարմանալի լինի, փակ միասնական լողազգեստն է, որն իրեն տրված նախապատվության առումով չի զիջում անգամ բիկինիին։ Լողազգեստը կարող է լինել ցանկացած գույնի և պրինտի, բացվածքներով և կտրվածքներով, կամ առհասարակ առանց դրանց։ Բարձր գոտկատեղով լողազգեստները նորավոջ են նաև այս սեզոնում, նրանք հիանալի ընդգծում են կոնքերը, եթե իհարկե ունեք նման ցանկություն, և ոչ միայն, այսպիսի լողազգեստները կարող են թաքցնել նաև գոտկատեղի փորի մասում առկա խնդիրներն ու թերությունները։ Ինչպես նաև բարձր գոտկատեղով լողազգեստները հիանալի հնարավորություն են ռետրո ոճով ներկայանալու համար։ Լողազգեստներ կաշվից, դե իհարկե, բավականին համարձակ որոշում է, բայց դուք միանշանակ կլինեք լողափի ամենատարբերվող աղջիկը։ Ոչ պակաս համարձակ որոշում են նաև մարմնագույն լողազգեստը, քանի որ այն ստեղծում է մերկության պատրանք։ Դրա փոխարեն կարող եք ընտրել վարումարջանե կամ փիրուզե աքսեսուարներով զարդարված դեղնադարչնագույն, նշագույն կամ բնական դիմափոշու գույն ունեցող լողազգեստ, որը ներդաշնակ կլինի ձեր մաշկի գույնի հետ և կօգնի նաև վիզուալ մեծացնել ձեր կուրծքը։ Բացվածքներ և կտրվածքներ լողազգեստի վրա։ Կողային բացվածքներն ավելի նեղ իրանի տպավորություն կստեղծեն, շեղ բացվածքները ձեզ ավելի բարձրահասակ ցույց կտան, իսկ ահա ազրերի մասում կտրվածքները ուշադրություն կգրավեն մարմնի ստորին հատվածի վրա։ Եվս մեկ լողազգեստ, որը ձեզ բարձրահասակ և սլացիկ կազմվածքով ցույց կտա։ Խոսքը խորը բացվածքով լողազգեստի մասին է, հատկապես եթե այդ բացվածքը հասնում է մինչև փորի հատված։ Կարող եք ընտրել նաև սպորտային լողազգեստներ, տոպով մոդելներ կամ դասական բիկինիներ, այս դեպքում իհարկե հաշվի առնելով ձեր կազմվածքի առանձնահատկությունները։ Սպորտային լողազգեստների թվին է դասում նաև կրոպ տոպ լողազգեստը, սա իդեալական մոդել է տանձաձև կազմվածք ունեցող աղջիկների համար, որոնք պետք է շեշտադրումը դնեն մարմնի վերին հատվածի վրա։ Այսօր լողափին նորաձևությունն այնքան բազմազան է, որ միայն մեկ մոդելով սահմանափակվելը խելահեղություն կլինի։ Ընտրեք ձեզ համար մի քանի տեսակի լողազգեստներ, որոնք կարող եք նաև համադրել լողափին և ստանալ ավելի բազմազան տեսականի։ Միատոն կրծկալը և վառ վարտիկը նախատեսված են ելակի կազմվածք ունեցող աղջիկների համար, իսկ ահա միատոն վարտիկը և վառ կրծկալը տանձաձև կազմվածք ունեցող աղջիկների համար։ Ասում են, կերպարի մեջ ամենակարևորն այդ կերպարը ստեղծողի ինքնավստահությունն է։ Չենք վիճում, բայց մի բան հաստատ է, եթե ձեր ընտրած լողազգեստը ոչ թե թաքցնում, այլ հակառակն ընդգծում է ձեր թերություններն, ապա ինքնավստահությունն այստեղ դժվար թե օգնի։
այնպես որ նորաձևությունը նորաձևությամբ, բայց մի մոռացեք ձեր մասին եւ ձեր առանձնահատկությունների մասին։ Անմոռանալի հանգիստ ձեզ եւ մեզ, իսկ մենք կհանդիպենք դերևս աշնանը։Սիրելի հեռուստատեսողներ, մենք արդեն մեր հյուրասրահ բաժնում ենք եւ ունենք շատ հրաշալի հյուր, ում հետ այնքան հաճելի զրույց ունեցանք մինչեւ հիմա եւ կարծում եմ տրամաբանական շնորհակալությունը շատ ավելի հետաքրքիր կլինի։ Այո, իսկապես սիրելիներս, ուշուշ են լինում մեր հյուրասրահները, սակայն որ լինում են, ուրեմն այնպես մարդիկ են։ Ուշուշ են, բայց փոփուշ են։ Այո, ուշուշ են լինում, բայց ոչ ուշացած։ Եվ այսպեսով հարգելիներս, այսօրվա մեր հյուրն է դիմահարդար երաժիշտ Նունե Վարդանյանը։ Բարի լույս։ Տրամադրությունը շատ բարձր, եթե ես ձեզ հետ եմ ձեր ստուդիայում, շատ լավ։ Շնորհակալություն։ Եվ սովորաբար ինչպես եք սկսում ձեր առավոտները, սա մեր մշտական հարցն է։ Պարտադիր գեղեցկանում եմ եւ շտապում աշխատանքի։ Ահա, լավ։ Եվ հետաքրքիր է, մանկության երազանքները կապ ունեն այսօր Նունե Վարդանյանի, ով արդեն դարձել է։ Թե ընթացքում փոխվեցին, զարգացան երազանքները։ Փոխվեցին, զարգացան, բայց անպայման ձգտումները եղել են, օգնել են շատ ու ավարտ չի եղել։ Ինձ թվում է մինչև վերջնա պետք է լինի մարդու հետ։ Ահա։ Լավ, դիմահարդար եւ երաժիշտ։ Որտեղ սկսվեց, որտեղ ավարտվեց այդ ընդհանուր կապը։ Մասնագիտությունս ընտրել եմ ես երաժշտությունը առաջինը եւ տարիների ընթացքում հասկացա, որ մյուսի ձեռքբերումն էլ է խիստ կարեւոր եւ կանացի մասնագիտությունը շատ եւ հիվանդների հետ կապ ունենալը, նրանց բուժումը, հասնելը նպատակակետին, հետո զուգահեռի մարվեստը օգնում են առանց մեկը մյուսի ես չեմ պատկերացնում։ Հա, զուգահեռներ ամեն դեպքում անց է կացնում ինձ մեջ։ Գիտեք, միշտ էլ հանդիպել եմ դիմահարդարների, տեսնում ես կողքից ինչպես են աշխատում, բայց առաջին անգամ եմ որ տեսնում այդտեղ փաստորեն պետք է լինել հոգեբան։ Դա կարևոր հանգամանք է դիմահարդար լինելու համար։ Գիտեք, մեր բնակավարում հաճախորդների քանակը, երբ որ այցելում են, քիչ է պատահում, ավելի քիչ է պատահում դիմահարդարման համար, հիմնականում գալիս են բուժման համար։ Նրանք հոգեբանորեն արդեն մի փոքր հիվանդ են, կաշկանդված գալիս են, կոմպլեքսներ են ունենում պարտադիր, երևի երրորդ օրից պատկերացնում են նրանց լուրջ վերջաբանը դեպի դրական իհարկե, եւ խիստ կարևոր է, այո, խիստ կարևոր է։ Եվ երբ բացվեց ստուդիան, ինչպես եղավ այդ նախաձեռնությունը։ 2002-ից մտածել եմ ես այդ թվականներից, ինքս մանկավարժեմ, բայց ավարտեցի նաև մեր բժշկական քոլեջը, որպեսզի բուժական այդ բոլոր փաստաթղթային հնարավորությունները ես ձեռք բերեմ, եւ առանձին հիմնեցի իմ ստուդիան։ Հիմնավորեցի, այո։ Լավ։ Եվ հատկապես ինչ խնդրով են գալիս ձեզ մոտ։ Հիմնականում դիմահարդարի խնդիրն է, առաջնահերթ շատ կարևոր է, կարևորում եմ ես մաշկի բուժմանը տեղ տալ, մաշկը պատրաստել այնպիսին, որ նրա վրա շպարվող են մյուս բոլոր իրերը, նյութի տեսակները քիչ օգտագործելի լինեն, առաջինը բուժմանն եմ անդրադառնում։ Անշուշտ փոփոխությունը մեծ է, գուցե անճանաչելի օրեն փոխվում են մարդիկ, բայց սրանից հետո հաջորդ խնդիրը չի առաջանում։ Ես այսքան գեղեցիկ եմ, հաջորդ օրը երբ հարավության մազերը խառնված վեր են կենում եւ տեսնում են իրենք դրույժ մարդեն, այստեղ հոգեբանական նոր խնդրի արժիվ չեն կանգնում, ախր ես այնպես լավն էի, անթացանկություն չի լինում այդ նույն մարդը դառնալու։ Այսինքն գուցե ընդունեն հենց իրենց այնպես այդ խնդիրը, բախումը չկա, երեկվա լավ ընդհանրեն գեղեցիկ հանդիսության են գնում եւ այսօր երբ որ արդեն ամեն ինչ կենցաղ է, նորմալ է։ Մի քիչ ավելի նուրբ մասնագիտորեն բացատրեմ, հաջորդ օրը ուզում են ավելի ուրիշ տեսքով Երևան, իրենք նույն կերպարի մեջ չլինեն, մի քիչ արվեստային են բացատրում, լինեն եւ նորից գեղեցիկ, կնոջ գրավականն է լինել, շատ գեղեցիկ, կանացի, ժամանակ ունենա իրեն հարդարման, հենց ինքը իրեն հարդարման համար, բայց ամեն օր լինի յուրովի եւ իր տղամարդու համար եւ շրջապատող աշխարհի համար, իսկ իմ ասպարեզում ամեն օր ինքը պետք է հաճախորդին երևա յուրովի, որպեսզի հետաքրքիր լինի եւ հաճախորդների քանակը ինձ թվում է այդպես ավելի շատ լինի։ Ձեր ստուդիան բազմաֆունկցիոնալ է եւ խնդրեմ դուք շատ ավելի կարծեմ ավելի գեղեցիկ երկուք ներկայացնեք բոլոր այն ծառայությունները, որ ներկայացնում եք, խնդրեմ ասեք ինչ ծառայություններ ունի ստուդիան։ Սկսեմ այսօր յուրաքանչյուր կնոջ անհանգստացնող մազահեռացումից,
դարի խնդիր է դա այսօր։ Լազերային ոչինչ չունենք, ունենք լավ դեղորայքային միջոցներ, իսպանական հայտնություններ են դրանք, շատ օգտակար են, մազի ֆոլիկուլ են հայկայում, օգտագործման հատուկ ձև ունեն, հաճախորդը ինքը պետք է ունենա այդ դեղորայքը։ Ունենք մաշկի բուժման տարբեր ձևեր, եղջերաթաղանթի հեռացում, որը կոչվում է բիլինգ, բիլինգը լինում է նյութի տեսակով, ավելի թեթև, լինում է ալմազային, որը կոչվում է միկրոդերմաբրազիա, շատ ճիշտ խելացի մոտեցումով կարողանում ենք անվնաս առավոտյան նորից մեր հաճախորդը ավելի գեղեցիկ մաշկով հանրությանը Երևան։ Տատո, բիրսինգ, այդ ամենը նույնպես կատարվում է ձեզ մոտ։ Այո, այսօր դիմահարտարի խնդիրն է, կոնկուրսը շատ է իմանալ ամեն ինչ։ Եվ իմանալ գեղեցկության բոլոր գաղտնիքները, այսպես ասեմ։ Այո, բիրսինգ արվում է մարմնի տարբեր հատվածներում, տատուներ նույնպես։ Ես ինքս աշխատում եմ դեմքի վրա, շրթունք, հոնք, մի փոքրիկ կետով, մի փոքրիկ շտրիխով ձևավորում ենք դեմքը, ավելի գեղեցիկ ենք սարքում, ավելի ճիշտ մոտեցում ենք ձեռքերում, նրանք, եթե աշխատողի ձեռքը շատ վարժ է, շատ կայուն է, անհանգստանալու ոչ մի բան չկա եւ քննադատելու չկա, դարը պահանջում է, գիտեք։ Աղջիկները հիմնականում ի՞նչ նկարն ուզում տատուի դեպքում եւ տղաները ի՞նչ են ուզում։ Ամենապահանջված նկարը, որ ուզում են իրենց մարմնի վրա։ Եթե ինձ մոտ գալիս են հաճախորդներ, ես անպայման, դա էլ է հոգեբանորեն, գիտեք, հարցնում եմ, դուք պատրաստ եք այս պատկերը ձեր վրա գրել ողջ կյանքի ընթացքում, հոգնել չկա, որովհետև երբ որ արդեն գնում են լազերային միջամտությունների և քիմիական, էնզիմային նյութի առկայություններով, վնասվում է մաշկը, պարտադիր վնասվում է, և որպեսզի չգնան այդ անցանկանալի ճանապարներով, այո, անպայման մի քանի տիպի է տատուն մաքրվում, երբեմն պատկերը հաջող չէ, մենք այն կորցնում ենք այլ պատկերի մեջ, ավելի սիրուն բան ենք ստեղծում և այդ հին պատկերը թաքցնում ենք նրա մեջ։ Կամ մեխանիկական, բայց ոնց էլ չլինի, հետևանք է մնում կամ սպիավորում է մնում, այս դեպքում մարդուն հարցնում ենք, պատրաստ եք այս պատկերը, երբեմն օգնում ենք ճիշտ ուղղություն, իրենք էլ են հարցնում, դուք էլ կօգնեք ձեր ունեցած պատկերներով, և այսպես։ Բայց այն ամենաշատ պահանջված պատկերը, հիմնականում ծաղիկ է, դա իշխուր կենթանի։ Աստո, աստո, տղաները սիրում են աստո պատկերներ, կանայք… Աստո, տիրամայրը երևի հավանաբար ավելի, հա, խաչ, տիրամայր… Խաչ, տիրամայր… կանայք, գիտեք, մի քիչ բացեն մեր ճակերտները, յուրաքանչյուրին իր սիրած պատկերն է ուզում։ Մի խոսքով… Աստղթի թեր սիրտ, այդպես սիրտ… Այո, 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 մեջքի վրա սիրուն գործեր… Ժամանակավոր տատու նույնպես անում եք։ Այո։ Այո, և ամառը արդեն այդ լրիվ լիազորությունների մեջ է, և մաշկի հատկապես խնդիր ունեցող մարդկանց ինչ խորհուրդ կտաք։ Ժամանակավոր տատուի մասին ձեր ասածը, ուրեմն ամառը գեղեցիկ, ասենք բաց կոշիկներ են հագնում, բաց շորեր են հագնում, փոքրիկ պատկերների վրա, ոտքերի վրա, ձեռքերի վրա, նորից իրենց ուզած պատկերը արտաբերում ենք, նա ունի երկու շաբաթից մինչև մեկ ամսվա կյանք, կամաց չի կեղտոտվում, կամաց մաքրվում է, բացանում է գույնը և այդպես, էլի շատ գեղեցիկ է, էլի շատ գեղեցիկ է։ Իսկ առհասարակ խորհուրդների առումով ինչ խորհուրդ կտաք ամռանը, մաշկը ինչ ձևով խնամեն, որ ավելի ճիշտ լինի։ Ցանկալի կլինի, շպարը չլինի, շատ ցանկալի կլինի։ Պարզապես այս դեպքում կան մաշկի այնպիսի վիճակներ, հիվանդ մաշկի, պիգմենտացիայի, պարզապես առանց շպարի հնարավոր չէ, ինչքան էլ անցանկանալի է, նա հնարավոր չէ։ Լայսոնների միջոցով, բուժական դեղորայքային միջամտություններով կարելի է մաշկը մաքրել։ Այս ժամանակահատվածում պիլինգները խստիվարկելվում է արևիջ առագայթների պատճառով, որտեղ մքացում ավելի արագ է լինում։ Եվ դիմակներ ունենք այնպիսի նյութի տեսակով, որ այն է անդրադառնում, դա արդեն եղջերաթաղանթի հեռացման հետ ոչ մի կապ չունի, քիմիական այդպիսի նյութերով կարողանում ենք մշակել և անհետացնել այդ բոլորը։ Պատահում է նաև, որ ձեզ մոտ գալիս են մասնագետներ, վարպետության դասեր կամ մասնագիտական խորհուրդներով, որ օգտակար են լինում վանաձորցիներին։ Անպայման,
անպայման գալիս են, բուսական դիմակներ են դնում իր հետ, ձգող սպիտակացնող դիմակներ են, թարմանում են ամեն դեպքում, բացի այդ բոլորը մասաժներ է տեղի ունենում, ծերացող մաշկերի համար այլ միջոցներ ունենք, պարաֆինային դիմակներ, մասաժներ, գործիքների միջոցով քնած նյարդերին ազդակներ ենք անում և բավականին օգնում է, գիտեք, մի 5-ից 10 անգամյա պրոցեդուրաներ են, որ բավականին տեղիք են տալիս, որ անհրաժեշտ է։ Բարի, ձեր ուսանողներին առաջինը ինչն եք փորձում փոխանցել։ Իմ ամենաառաջի դասը սկսում է մարդկային տեսանկյունով, պիտի շատ մարդկային լինեն, պետք է սիրեն իրենց հիվանդին, երբեմն հոգնեցնող է դա, երբեմն պահանջում է հաճախորդը, բայց չկա դրա համար հետ պահ, միշտ պետք է դիմահարդարը և կարող եմ հետը նշել մի քիչ նա բժիշկ է նաև, անպայման հիվանդի հետ ունենա հոգեկան սերտ կապ և դրականը տրամադրի։ Ձեր մեջ շատ մեծ հարմոնիա է նկատվում և խաղաղություն հանգստվում, բայց ամեն դեպքում դժվար է պատկերացնել բարկացած, ճղանացած, բայց եթե հանկարծ այդպիսի պահեր լինում են, երաժշտությունը կարողանում է օգնության հասնել, որ կարողանաք ստեղներին փոխանցել այդ ամեն ինչը։ Այդ նյարդայնացած պահեր լինում է, որովհետև աշակերտների քանակ է երբ լինում, բնական է, որ դիտողությունների պահ է առաջանում, միշտ ինձ այդքան մեղմ չեմ ներկայացնի, անկեղծ եմ ասում, բայց այդ մի փոքր դիտողությունից հետո անմիջապես երաժշտություն հաղորդում է, իրենք էլ դա գիտեն։ Այսպես ասած, դուք որպես դիմահարդար պարտավոր եք, որ միշտ լինեք կեցվածքի մեջ, չէ՞, որ հաճախորդները գան, տեսնեն դիմահարդարը իր կեցվածքի մեջ է և վարակվեն դրանով։ Այ ըստ ձեզ դիմահարդարը հենց ինքը ինչպիսին պետք է լինի։ Ուրեմն դիմահարդարը հենց ինքը պետք է ունենա շատ խնամված մաշկ, շատ, այսինքն հաճախորդը երբ որ դիմում է իր ընտրած դիմահարդարին, ինքը առաջինը տեսնում է մաշկը մաքուր է թե ոչ, հիվանդ է թե ոչ, եթե անգամ դիմահարդարված է, նրբաճաշակ է նա, ինքը դաս է առնում և հենց ինքն է ընտրում իր դիմահարդարին, հենց ինքն է ուզում, ինձ թվում է և մակարդակը ամեն տեղ նպաստում է, այդ կրթված լինելը ամեն տեղ նպաստում է, ես առանց երաժշտության պարզապես չեմ կարող, ես նա չեմ նվագում մարդկանց ձեռք բերելու համար, անկեղծ եմ ասում, առանց նրա պարզապես չեմ կարող, բայց իմ գործի մեջ տեսնում եմ, դա էլ մի կրթվածություն է, որ ես ունեմ, ինձ օգնում է իմ կյանքում շատ։ Ուզի ժամանակ այնպիսի զարգացում ընթանա, որ երաժշտությունը հաղթող գտնվի, կլինի այդպիսի մի ժամանակահատված։ Նա միշտ հաղթող է, ինձ թվում է, գիտեք ինչի համար, մի քիչ ավելի անկեղծ լինեմ ձեզ հետ, երբ որ իր բաժինը ամեն դեպքում վերցնում է, տեսեք, ձեզ անկեղծ մի բան եմ ասում, երբ որ գիտությունների դոկտորը գրում է ինչ-որ մի գիրք, երբեմն որոշ մարդիկ նա չեն բացում, չեն կարդում կամ իրենց է չի վերաբերվում, բայց երաժշտությունն այնպիսի մի բան է, որ նա բարձր է, սիրելի է, հաճելի է, լսում են, բարձր է, լսում են, գայթակղում են, այո, շատ, գիտեք, օր է եղել, որ հիվանդը պարկած կամ մշակել եմ մաշկը, պարկացրել եմ օզոնային բանը, գոլորշի պետք է ընդունի, և կեշամ ժամանակ ունենք, ինչ պիտի անեմ, ես նվակել եմ, իսկ ինչ պիտի անեմ, նվակում երգում են, գիտեք, պարկած տեղից երգում են, ու շատ հաճելի է, շատ նյարդայնացած, գրգրված, ամեն մարդ մի տեղից անհանգիստ պահերով գալիս է, դիմահարդարի խնդիրն է, ինձ թվում է, այդ հանգստացած վիճակ արտաբերվում է մարդու դեմքի վրա, դա էլ է դիմահարդարման կարևոր խնդիր։ Այո, արվեստի մի տեսակ է, որը սերտ կապ ունի ձեր պարագայում երաժշտության հետ։ Եվ տղա հաճախորդներ շատ են լինում մեր բանաձում։ Լինում են, լինում են։ Եվ նրանք հատկապես ինչ խնդրով են հանդես գալիս։ Ուրեմն հիմնականում բուժման խնդրով, մաշկը մաքրելու համար, անցանկալի մազերը հեռացնելու համար, օգտվում են իսպանական այդ տեղորայքներից շատերը, հա, լավն են մեր երիտասարդները, սիրում են, օգտվեն։ Այո, շնորհակալություն ենք ձեզ հայտնում նման գեղեցիկ եթերաժամ ապահովելու համար, մենք ցավոք սրտի պետք է արդեն ընդմիջվենք, հուսանք էլի առիթներ կունենանք և բավական թեմաների մասին դեռ խոսենք։ Ես նույնպես շնորհակալ եմ, ցանկանում եմ, որ բոլոր կանայք, նրանց գրավականների լինել գեղեցիկ, որպիսի հաճելի լինեն իրենց շրջապատող միջավայրի համար, իրենց տղամարդու համար և իրենք հենց իրենք իրենց համար, դա շատ դրամադրող է։ Եվ շնորհակալություն, որ դուք ձեր լուման ունենում եք այդ հարցում և բավական գեղեցկացնում եք, և ինձ համար ամենագրավիչը այստեղ
Գիտե, շատերն են գնում դիմա հարդարվում են, իրենց մարդիկ են իրենց գործ անում գնում են, բայց այս դեպքում նաև ասեն խաղաղություն է գալիս, երաժշտությունն է օգնության տալիս եւ բավական հմտությունները։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում ձեզ, իսկ մենք սիրելի հարստատիտողներ, ասում ենք եղածի երաժշտական կատարում, այն հետև կվերադառնանք թղավար։ Գնացինք։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Բարձրակարգ մասնագետի միջամտությամբ ձեր մաշկը կդառնա առողջ եւ կունենա գեղեցիկ տեսք։ Մեզ մոտ կատարվում են մաշկի խորը բուժում, մաշկի մաքրում, տատուները եւ այժմ արդեն պիրսինգ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Հասցեն Խաղաղ Վանաձոր, Տիգրան Մեծի 39 կոտորակ 1։ Չելի ռուսայտողներ, շարունակում ենք մեր ընթացքը եւ այժմ ուզում ենք ներկայացնել երկրներ, որտեղ կարող եք կազմակերպել ձեր հանգիստը հրաշալի կերպով եւ այնքան էլ թանկ չարժե։ Այո, մենք ունենք կարծատիպեր, որ այն մարդիկ, ովքեր կարողանում են Հայաստանից դուրս գալ կամ ընդհանրապես կազմակերպել իրենց հանգիստը, դա շատ թանկ հաճույք է, բայց իրականում դա իսկապես կարծատիպ է, սխալ կարծատիպ է։ Ռուսական կայքերից մեկը կազմել է մի ցանկ տասնյակ, որտեղ կարելի է հանգստանալ շատ մաչելի գնով, եւ ի դեպ Հայաստանը մտնում է նրանց մեջ, շատ հաճախ ասում ենք Հայաստան, օ, այնպեսի թանկ է, բայց ինձ Հայաստանը նույնպես մտնում է այդ երկրների ցանկում։ Եվ առաջինը կարծեմ Հայաստանն է։ Այո, առաջինը Հայաստանն է, եւ այստեղ վերջապես մենք մեզ հպարտ ենք զգում, որ Հայաստանում նույնպես կարելի է մաչելի հանգիստ վայելել։ Եւ այս պիսով սիրելիներս ըստ այդ կայքի փաստում են, որ Հայաստանում մեկ շաբաթվա ընթացքում սննդի համար կարող ենք ծախսել 14000-ից 16000 դրամ, ինչպես նաեւ նրանք փաստում են, թե ինչու հատկապես կարելի է Հայաստանում անցկացնել իրենց հանգիստը, քանի որ բնությունը շատ բնություն կա Հայաստանում եւ այնպիսի տեսարժան վայրեր կամ որոնք որ մարդիկ իսկապես կյանքի ընթացքում պետք է տեսնեն, այդ տեսարժան վայրերի ցանկում են գառնին, եղարթը, ջերմուկի ջրվեժներ, ինչպես նաև մեր Երևանի երկող շատրվաններն են ասում, որ իսկապես պետք է գան նայեն մարդիկ եւ կասկադը։ Այո։ Եվ հաջորդը Սոճին է, այո, շատ է, պատկերացնում եք, օ, օլիմպիական քաղաք, ամենաթանկ քաղաքներից մեկն է, բայց փաստորեն այնտեղ նույնպես կարելի է կազմակերպել մաչելի հանգիստ, եւ գիշերային կացարում կան փոքրիկ հանգստյան կամ հանգստյան տանը 1 օր գիշերելու համար հարկավոր է, պատկերացրեք ընդամենը 3500-ից, որ անգամ Երևանում գուցե այդպես չգիտեմ 3500 ռուսականից մինչև 1000 ռուբլի, այսինքն 3500 դրամ մոտավոր հաշվարկով մինչև 7000 դրամ, իսկ սրճանում կամ ռեստորանում ճաշելու համար 7000 դրամից մինչև 10000 դրամ, իսկ հանրային լողափներ եւ բազմաթիվ զբոսայգիներ կարող եք այցելել անվճար պարզապես։ Այո, հարգելիներս, Չեռնագորիան նույնպես գտնվում է այս ցուցակում, եւ այսպիսով Չեռնագորիայում ոչ թե ռեստորանում ընտրելը մեկ անձի համար կարժենա 15-ից 20 եվրո, նույնքան գումարով հնարավոր հնարավոր է գնել ծովամթերք, որն էլ երեկոյան ժամերին փաստում են, որ մարդիկ կարող են իրենց տանը պատրաստել ուտեստ, ինքնուրույն եւ ուտել։ Ամբողջ երկրով ավտոբուսով էքսկուրսիան մեկ անձի համար արժե 40-ից 45 եվրո, սնունդը սովորաբար մտնում է այդ գումարի մեջ։ Այստեղ կարելի է սենյակ վարձել 30-ից 50 դոլար օրավարձով։ Չեռնագորիայում պետք է տեսնել Օստրոգ Մենաստանը, Սկադարյան լիճը, Դուրմիտոր ազգային պարկը եւ Տարագետի կիրճը։ Դուք հաճախ զմայրվել եք Բուլղարիայի գեղեցկությամբ եւ ասում են ոսկե ծովափեր կան, չէ՞, այնտեղ շատ տեսարժան վայրեր ունի Բուլղարիան, շատ զմայրվում են, եւ պատկերացրեք այնտեղ նույնպես 3000 դրամից սկսած կարող եք առողջարաններում ձեր տեղը գտնել, սենյակ վարձել 3000-ից մինչեւ 30000 դրամ։ Այսինքն 5 եվրոից մինչև 50 եվրո։ Եթե սիրելիներս դուք որոշել եք այս տարվա ձեր հանգիստը անցկացնել Բայկալ լճում, ապա իսկապես կարող եք ձեր նպատակների կատարածել, քանի որ հանգստի անտներում մեկ գիշերը կարժենա այնտեղ արժանումը 500-ից մինչև 2000 ռուբլի կապված համարից եւ հանգիստ անցկացնելու տարվա եղանակից մի փոքր թերևս ամբրանը ավելի թանկ կլինի, հա, բայց եթե այն փաստը, որ ձեր հանգիստը իսկապես լավ կլինի։ Ալթյան լեռները նույնպես ձեզ գրկաբաց սպասում են եւ ոչ թանկ գներով։ Այնտեղ նույնպես կարող եք հանգստանալ 3500-ից, իհարկե ռուսական համարժեքի մասին որ ավելի պարզ լինի, ավելի հասկանալի լինի, 3500-ից մինչեւ 10000 դրամի սահմաններում, այսինքն 500-ից մինչեւ 1500 ռուբլու սահմաններում։ Աբխազիան նույնպես գտնվում է այս ցուցակում, հարգելիներս, եւ այսպիսով այստեղ օրական հնարավոր է ծախսել շուրջ 1800 ռուբլի եւ լավ ժամանակ անցկացնել, այնպես որ Աբխազիան նույնպես սպասում է ձեզ։
Կիպրոսը նույնպես հաճախ մեզ համար թվում է անհասարելի մի գեղեցկություն, բայց այնտեղ նույնպես կարելի է մատչելի գներով հանգստանալ, բարեկամներս։ Կիպրոսի ռեստորաններում ընտրելու համար մեկ անձը կարող է ծախսել 10-ից 15 եվրո, սակայն այստեղ մեկ բաժինն այնքան մեծ է, որ այն կբավականացնի 2 անձի համար, այսինքն կարող եք 1 ամսով 2-ով ստացվի տնական ուտել կամ բաժանել 2 մասի։ Կիպրոսում 1500-2000 ռուբլով կարող եք սենյակ վարձել, այսինքն 10000-ից 15000 դրամի համանում, իսկ ծովի ափին տուն վարձելը կարժենա 4000-ից 5000 ռուբլի, ռուսական ռուբլի, այսինքն 28-ից 32000 դրամի կարգից։ Եվ այսպիսով մեր հարևան Վրաստանը նույնպես ըստ այդ կարգի մտնում է տվյալ երկրների ցանկում, որտեղ կարելի է մատչելի հանգիստ կազմակերպել։ Վրաստանում մեկ սենյակական ըստ բնակարանը կարող եք վարձել 15-ից 20 դոլարով, երկու անձի համար ընթրիքը կկազմի կրկին 15-ից 20 դոլար, որի մեջ մտնում են 2-ից 3 ուտես և խմիչք։ Կարծում եմ ամենահայեն հայտնի մատչելի հանգստավայրը Վրաստանն է, բայց այո, օրինակ Հունաստան էլ կարելի է գնալ, հյուրանոցների գնեք ախված են նրա աստղերից, այսինքն ինչքան աստղերի քանակը բարձրանում է, ինքան ավելի թանկ է բնականաբար։ Այստեղ հարմարավետ հյուրանոցում մեկ սենյակը 2 անձի համար կարժենա 30-ից 40 եվրո, այսինքն մոտավոր 18-ից 24000 դրամ մոտավորապես։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, իսկ այժմ տեսնենք թե ինչ երաժշտություն պետք է լսենք այս բաժնում, իսկ սրանից հետո ամենայուր օրինակ և հետաքրքիր ծովափերը ձեզ են սպասում, մնացեք ֆորտունամարզային եթերում։ Ասում ենք կրկին բարելույս և բարի առավոտ հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք YouTube-յան մեր հարթակը Fortuna Mag TV և մեր կայքեջը 3w.fortunatv.am։ Այս բաժնում էլ սիրելիներս ձեզ ենք ներկայացնելու աշխարհի ամենայուրօրինակ և գեղեցիկ ծովափերը, իսկ առաջինը կներկայացնի Էդգար։ Այո, իհարկե, նախկին բաժնում ներկայացրեցինք ծովափեր, որտեղ կարող եք հանգստանալ, սա մի քիչ թանկ է, բայց հետաքրքիր է կարծում իմանալ, գուցե ինչու ոչ, կարող եք նաև գնալ։ Պունալու ծովափը հրաբխային հող, հավայան կղզիների ափերը ողող այս ծովափը զբոսաշրջիկների շրջանում հայտնի է իր սև ավազի շնորհիվ, որը կղզիների հրաբխային ծագման հետևանք է։ Երկրորդ հորիզոնականում Բայամս ծովափն է, ճերմակ ավազն էր այսպես ասված, Ավստրալիայի Ջարվիս ծովածովցում գտնվող այս ծովափը ներառված է Գինեսի ռեկորդների գրքում որպես ամենասպիտակ ավազն ունեցող ծովափ։ Հասոն մեկ հայտնի շատ սև ավազով, որ հրաբխի արդյունք է, մյուսը շատ սպիտակ։ Լայմ Ռեջիս Յուրայ դարաշրջանի ասում են ծովափ է, Յուրայ դարաշրջանի այս ծովափը գտնում է Անգլիայի արևմտյան Դորսետ կոմսությունում Լայմ Ռեջիս բնակավայրից ոչ շատ հեռու, հենց բնակավայրի անունով այն կոչվում է։ Իհարկե այստեղ դինոզավրեր չկան, սակայն արաբնյա ժայռերը պարունակում են հնագույն մոլյուսկ, ամոնիտների բազմաթիվ քարացուկներ և մասնագետների գնահատմամբ քարացությունների տարիքը շատ մեծ է։ Այսինքն թերևս մենք ներկայացնում ենք այնպիսի ծովափեր, որտեղ ոչ նաև գնալով մարդիկ մոտենում են նախնադարին, տեղեկություններ են հավաքում և ինչու ոչ նաև այդ կերպով են հանգստանում։ Այո, չորրորդ հորիզոնականում հարգելիներս քարանձավներով ծովափն է, Պորտուգալիայում Ալգարվե վայրում գտնվում է անսովոր գեղեցկություն ունեցող մի ծովափ, որն էլ հենց քարանձավներով ծովափն է, այն զարդարում են հաճելի դեղնավուն քարանձավներից բաղկացած լաբիրինթոսները, այդ իսկ պատճառով էլ նա ստացել է իր անունը քարանձավներով ծովափ։ Հաջորդը կարիխա լուլու կարմիր ծովափը Մաուի կղզու վրա, հավայան կղզիներից մեկի Մաուի արևելյան ծովափին է գտնվում Կարիխալուլու ծովախորշը, որը թարգմանաբար նշանակում է ծովի մռնչուն։ Շնա ծովախորշը պաշտպանող խութին, այնտեղ ալիքները շատ բարձ են, հարվածում են և մեծ աղմուկ են հանում, հավանաբար այդտեղից էլ մռնչուն, ծովի մռնչուն անունը, և շատ իսկապես աղմկալի է։ Մուկ կարմիր ավազը, որը տեղ-տեղ փոխում է շիկա գույնի, այստեղ հայտնվել է կաուկի հրաբխի վաղեմի ժայթքումերի շնորհիվ։ Եվ չնայած այստեղ շատ դժվար է հասնել նեղ ճանապարհով, ամեն դեպքում մարդիկ այստեղ շատ-շատ են հաճախում, և չնայելով բոլոր խոչընդոտներին նրանք կարողանում են հասնել այդ ծովափը։ Այ էքստրեմի սիրահարներն էլ կգնան հենց այդ ծովափը։ Եվ գեղեցիկի սիրահարները, ովքեր շատ-շատ են ուզում տեսնել այդ ծովախորշը ծովափը։ Այո, նպատակը և հաճելին կմիանա իրար, և նրանք կմեկնեն հենց այդ ծովափը։ Իսկ հիմա հարգելիներս տեսնենք թե ինչ հետաքրքիր և գեղեցիկ տեսանյութ է պատրաստել մեր ռեժիսորը, իսկ տեսանյութը դիտելուց հետո կվերադառնանք տաղավար և կշարունակենք այս ամենայուրօրինակ և հետաքրքիր ծովափերի մասին տեղեկությունը մատուցել ձեզ։ Ինչպես եւ խոստացել ենք, հարգելիներս, վերադարձանք տաղավար և շարունակելու ենք ամենայուրօրինակ գեղեցիկ
եւ հետաքրքիր սովոֆերի մասին նյութը մատուցել ձեզ եւ այսպիսով մախոծովն է հաջորդը էքստրիմի սիրահարների համար նախատեսված ծովափ, որը գտնվում է Սան Մարտեն կղզու վրա գտնվող Մախո Բիչ ծովափի մասին է խոսքը եւ սա հայտնի է նրանով, որ մարդկանցից շատերն այստեղ գալիս են ոչ միայն լողալու, այլև ինքնաթիռների վայրաճքը տեսնելու համար։ Վերջին համահանգամանքը իհարկե ինչ որ չափով անախորժություններ է պատճառում այն մարդկանց, ովքեր որ այդ պահին լողում են, լողալիս են գտնվում, չնայած թռիչքի եւ վայրաճքի դժվարին պայմաններին այս վայրերում դեռևս ոչ մի վթար չի արձանագրվել եւ մարդիկ մեծ սիրով միշտ գնում են այնտեղ։ Ծովափ բաղկացած խխունջներից, այս հերթական գեղեցիկ ծովափը ամբողջովին պատված է խխունջներով։ Շելբիչը Սուր Բարդուղոմեոսի կղզու վրա գտնվում է Գուստավիա Գողտրիկ քաղաքի մոտակայքում։ Եթե Շելբիչ գա երեխաների հետ, ապա այնտեղ երեխաներին զբաղեցնելու կարիք շատ չի զգացվի, գուցե նրանք հաջող պապաղակ չուզեն, ինչ որ բաներ պահանջներ չներկասնեն, այլ ամբողջ ջուրը կզբաղվեն հետաքրքիր խխունջներով, որովհետև ծովափը հեղում է տոննաներով բերված այդ հուշանվերներով, որն է հենց խխունջները։ Այո, եւ շատ ժամանակ մարդիկ, երբ որ աղբնետում են շրջակա միջավայր, վնասն են վաճառում բնությանը, եւ սակայն այստեղ նույնպես լինում են բացառություններ, եւ երբ աղբո գեղեցկացնում է տվյալ միջավայրը, ինչեւ ցա զարմանալի փաստ է, բայց փաստը մի հետաքրքիր վայր կա ապակեծովա, որը գտնվում է Fort Bragg, Կալիֆոռնիայի ԱՄՆ նահանգում։ Այս վայրը զարմանալի է իր անսովոր ծովափով, պարզվում է աղբը նույնպես ժամանակի ընթացքում կարող է գեղեցիկ դառնալ, սակայն քանի որ անդրադարձանք այս փաստին եւս մեկ անգամ կոչ անենք, որ բնությունը աղտոտել չի կարելի, ինչքան էլ ժամանակի ընթացքում նա գեղեցկացրել է այս ծովափը, բայց ընդհանուր առմամբ բնությանը շատ մեծ վնաս է պատճառում։ Նաև կա սիրելիներս վարդագույն ծովափ, եւ վարդագույն ասելով անմիջապես պատկերացնում ենք ռոմանտիկ միջավայր, եւ պատկերացրեք մի ամբողջ ծովափ, որը 5000 մետր երկարությամբ ամբողջությամբ պատված է վարդագույն ավազով, պատճառը այն Բահամյան արխիպելագում գտնվող Խաբոր կղզին ամեն տարի հազարավոր զբոսաշրջիկներ են ընդունում ամբողջ աշխարհից, եւ փաստորեն, ինչպես նշեցի, հրաշալի տեսան է մի ամբողջ երկարությամբ վարդագույն ավազով պատված։ Բացի վարդագույն ծովափը կա նաեւ մանուշակագույն ծովափ, այևս մեկ հիասքանչ ծովափ, որը գտնվում է Կալիֆոռնիայում եւ կոչվում է Pfeiffer ծովափ։ Իր մանուշակագույն վարդագույն երանգով ծովափը պարտական է հարևան բլուրներում գտնվող Սպեսարտին հանքանյութին եւ Մարգանեցին, որը ողողվելով անձրևաջրերով անսովոր մանուշակագույն եւ հիասքանչ նկարներ է պատկերում ծովափին, եւ այդտեղից էլ առաջացել է նրա անվանումը՝ մանուշակագույն ծովափ։ Եվս մեկ վարդագույն ծովափ, որը մեկ այլ տեղ է գտնվում, բայց նույնպես ունի վարդագույն ավազ, այն գտնվում է հունական Էլիաֆոնիսի եղնիկների կղզի անվանումը կրող կղզում, եւ գտնվում է Կրետե կղզու հարավարևմտյան հատվածում։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում էլ նախապատրաստել էինք այսքանը, եւ եւս մեկ անգամ հրաժեշտ ենք տալիս ձեզ, քանի որ մեր եթերաշրջանի վերջին հաղորդումներ սա։ Մաղթում ենք ձեզ, որ ձեր ամառային հանգիստը կազմակերպեք լավ, հաճելի, հանգստանաք, այնուհետեւ վերադառնաք ձեր աշխատանքին, չմոռանաք բացենյակի մասին, նոր եթերաշրջանը սպասում է ձեզ։ Մաղթում ենք, որպեսզի իսկապես կարողանանք լիարժեք հանգստանալ, եւ եթե բարեկամներս անգամ այն 10 մատչելի ծովափերը, որ նշեցին, գուցե եթե այդտեղ անգամ չեք կարողանում հանգստանալ, մաղթում ենք, որ թեկուզ գնալ բարեկամի տուն, գյուղում կամ ինչ-որ մի գեղեցիկ պիկնիկ կազմակերպել անտառում, ամեն դեպքում կարծում դա հնարավորության մի քիչ հարց է, կարող ենք իսկապես գտնել տարբերակ ընկերներով, եթե անգամ ոչ մի բան չլինի, դանից վերցնել պանիր, պանիր, հաց, լոլիկ, հաց, ինչ-որ մի բան կարելի ամեն դեպքում, եթե ցանկանում ենք, կարող ենք ինչ-որ մի բան ստեղծել մի պարկով եւ գնալ միտեղ հանգստանալու մի գետի ափին, ամեն դեպքում հանգստանալը շատ կարեւոր է, իզուր չի աստված, որ ստեղծեց 6 օր աշխատելու համար եւ 7-րդ օրը հանգստանալու համար, դրա համար անպայման նաեւ պետք է մտածենք մեր հանգստի մասին, որպեսզի աշխատանքի վերադառնալուց կարողանանք թարմ ուժերով շարունակել մեր աշխատանքը։ Հանգստացեք, կարողացեք հանգստանալ եւ շարունակեք մնալ Ֆորտունա մարզային հետ միասին։